Եթերում Կիրակները հերթապահմասի հերթական թողարկումն է բարի երեկո, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Կրակոցներ աշտարակ քաղաքում, վեճի պատճառը պարզվում է, իսկ կրակոցների թիրախը միայն կայանված մեքենաներն էին։ Կրակոցներ էին հնչեր նաև Մասիս քաղաքում բարեբախտաբար գազային ատրճանակից, խուլիգանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ կամ ձերբակալվածներ։ Լոռու մարզի պարեկների կասկածը հիմնավորվեց, տղամարդու մոտ զենք կար, իսկ բազումի բաժնում կատարված խոզարկությամբ հայտնաբերվեցին նաև փամփուշներ, տանակներ ու թմրամիջոց։ Թմրանյութ և տեխնիկակալանավայր փոխանցելու փորձը ձախողվել էր, իսկ վաղարշապատի ոստիկաններին հաջողվեց պարզել ձախողվածների ինքնությունը։ Թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Մայիսի 16-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է միգրացիայի միջազգային կազմակերպության գլխավոր տնօրենի տեղակալ Իրենա Վոյաչկովա Սլորանային։ Ողջունելով հյուրին, նախարարը բարձր է գնահատել միգրացիայի միջազգային կազմակերպության հետ համագործակցության շարունակականությունը, հաշվի առնելով արդեն իսկ կատարված զգալի աշխատանքը, ինչպես նաև Հայաստանին ցուցաբերվող աջակցությունը միգրացիայի կառավարման ոլորտում իրականացվող բարեփոխումներին։ Խոսելով միգրացիոն քաղաքականության վերափոխման մասին, Վահե Ղազարյանը նշել է, որ նախատեսվում է շարունակել նորմատիվ իրավական դաշտի կատարելագործումը, ներդնել թվային նոր լուծումներ, կրթական ծրագրի զարգացման և անձնակազմի առաջնային ինտենսիվ վերապատրաստումների արդյունքում ունենալ որակական առումով նոր անձնակազմ և մատուցվող ծառայությունների որակի էական բարձրացում։ Իրենա Վոյաչկովա Սլորանոն շնորհակալություն է հայտնել ընդունելության համար և ներկայացրել միջազգային կազմակերպության առաքելությունը։ Նա բարձր է գնահատել արկափող գործակցությունը և պատրաստակամություն է հայտնել շարունակել ու խորացնել այն։ Ներքին գործերի նախարարության միգրացիա և քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանը խոսել է բարեփոխումների մի շարք ուղղությունների մասին, առանձնացնելով ծառայությունների թվայնացման և աշխատակիցների կարողությունների զարգացման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Հանդիպմանը քննարկվել են նաև Եվրոպական Միության հետ վիզաների ազատականացման ուղղությամբ իրականացվող աշխատանքների, օտարերկրացիների կամավոր վերադարձի ծրագրի և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Մայիսի 16-ին Ծաղկաձորում մեկնարկել են ոստիկանության գվարդիայի մասին օրենքի և հարակից իրավական ակտերին նվիրված երկօրյա կլոր սեղան քննարկումները, որին մասնակցում էր ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Մասնակցում էին նաև Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ գրասենյակի ղեկավար Լիպարիտ Դերմեյանը, ներքին գործերի նախարարության ղեկավարության ներկայացուցիչներ, ոստիկանության զորքերի հրամանատարությունը, ազգային ժողովի մշտական հանձնաժողովների անդամներ, փորձագետներ։ Արփինե Սարգսյանը շնորհակալություն է հայտնել Եվրոպայի խորհրդին, կարևորելով արդյունավետ համագործակցությունը։ Նա կարևորել է այն հանգամանքը, որ ոստիկանության գվարդիայի ձևավորման հայեցակարգային լուծումների նախանշումից սկսած ազգային ժողովի հետ ապահովել է սերտ համագործակցություն, ինչը բացառիկ դրական օրինակներից է, երբ ազգային ժողովի հետ ի սկզբանե տրվում են լուծումներ և ապահովում հետագա ամբողջ գործընթացում կոնսենսուսային մակարդակով դրանց նախանշումն ու իմպլեմենտացումը։ Փոխնախարարը կարևորել է օրենսդրական փաթեթի հիման վրա ենթաօրենսդրական դաշտի մշակումը, ինչպես նաև ոստիկանության ծառայողների վերապատրաստումը, պատրաստումների և ստանդարտ օպերացիոն գործառնական ընթացակարգի մշակումը, որոնք թույլ կտան ապահովել դրույթների պրակտիկ կիրառումը։ Նա նշել է, որ ըստ պլանավորման հոկտեմբերից արդեն կսկսվեն լայնամասշտաբ վերապատրաստումները։ Մաքսիմ Լոնգանգեն համագործակցության համար շնորհակալություն է հայտնել ներքին գործերի նախարարությանը և պատրաստակամություն հայտնել շարունակելու ոստիկանության գվարդիայի ներդրման աշխատանքներին աջակցությունն ու կադրերի վերապատրաստումների ապահովումը։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն իր խոսքում ընդգծել է, որ նախագծի կարևորության պայմանավորված տարբեր մակարդակներում աշխատանքային բազմաթիվ քննարկումներ են տեղի ունեցել։ Նա նշել է, որ ոստիկանության գվարդիայի ձևավորման հնարավոր կլինեն առավել կառավարելի դարձնել իրողությունները, ներքին կայունությունը դարձնել անխոցելի, ապահովել համերաշխության միջավայր։ Անդրանիկ Քոչարյանը նախագիծը ոստիկանության բարեփոխումների շրջանակում կարևորագույն փաթեթներից է համարել և պատրաստակամություն է հայտնել շարունակելու արդյունավետ համագործակցությունը ոստիկանության գվարդիայի ձևավորումը ճիշտ հիմքերի վրա դնելու ուղղությամբ։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ գրասենյակի ղեկավար Լիպարիտ Դերմեյանն առադարձել է Սաղաթելյանն ընդդեմ Հայաստանի և Վիրաբյանն ընդդեմ Հայաստանի ու մի շարք այլ խմբային գործերի։ Ազգային ժողովի գործընկերների հետ քննարկումները կշարունակվեն նաև մայիսի 17-ին, հունիսի 11-ի ազգային ժողովի քարոջյան նիստին ընդառաջ։ Քննարկումը կազմակերպվել էր աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների արդյունավետ կատարմանը ծրագրի կողմից, որն իրականացվում է Եվրոպայի խորհրդի Հայաստանի համար իրականացվող 2023-2026 թվականների գործողությունների ծրագրի շրջանակներում։ Միջազգային համագործակցության նոր օրակարգ ձևավորելու նպատակով ներքին գործերի նախարարության հրավերով Հայաստան էր այցելել Ամերիկայի Միացյալ Նահանգների անվտանգային կառավարման ինստիտուտի պատվիրակությունը, որին ընդունել է փոխնախարար Արփինե Սարգսյանը։
Ներքին գործերի նախարարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների համագործակցության նոր օրակարգի ձևավորման շրջանակներում ներքին գործերի նախարարության հրավերով Հայաստան էր այցելել Ամերիկայի Միացյալ Նահանգների անվտանգային կառավարման ինստիտուտի պատվիրակությունը, որին ընդունել էր փոխնախարար Արփինե Սարգսյանը։ Հանդիպանը մասնակցում էր Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության պաշտպանական գրասենյակի ղեկավար Ջամալ Քանը։ Արփինե Սարգսյանը շնորհակալություն հայտնելով արդյունավետ համագործակցության համար ներկայացրել է ներքին գործերի նախարարության ձևավորման գործընթացը, անդրադառնալով կառավարության որոշման փաստաթված աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարությանը, փոխնախարարն ընդգծել է, որ աղետների ռիսկի նվազեցումից եւ արտակարգ իրավիճակների արձագանքումից անցում է կատարվել աղետների ռիսկի կառավարմանը, ինչը ենթադրում է բազմաբնույթ աշխատանքի ապահովում, թե օրենսդրական, թե գործառնական դաշտում։ Աղետների նկատմամբ դիմակայնության բարձրացման առումով նա կարևորել է պետական կառավարման համակարգի տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջև գործառույթների հստակ բաշխումը եւ համագործակցության բարելավումը։ Արփինե Սարգսյանն առադարձել է աղետների ռիսկի կառավարման ոլորտում քարտեզագրման աշխատանքներին, սեյսմիկ ռիսկի ինդեքսավորման գործընթացի իրականացմանը, ինչը թույլ կտա իրականացնել բնակավայրերի սեյսմիկ ռիսկի մոդելավորում, հստակ ներկայացնելով երկրաշարժի դեպքում վատթարագույն սցենարները։ Հյուրերը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար առադարձել են Հայաստանի Հանրապետության աղետների պատրաստվածության կարողությունների գնահատման 2019 եւ 2022 թվականների շրջափուլերի ներկայացրել արդյունքները։ Նրանք ընդգծել են հանդիպման կարևորությունը, ինչը լավ առիթ է համատեղ գնահատելու աղետների դիմակայության շրջանակում բազմակողմ ջանքերը։ Անդրադարձ է կատարվել աղետների ռիսկի կառավարման ոլորտում Հայաստանի Հանրապետության պատրաստվածության մակարդակի բարձրացմանը եւ կարողությունների զարգացման գործընթացում Ամերիկայի Միացյալ Նահանգների անվտանգային կառավարման ինստիտուտի աջակցությանը եւ նախաձեռնություններին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև փրկարար ծառայության վերափոխման տեսլականի, փորձի փոխանակման եւ կարողությունների զարգացման վերաբերյալ մի շարք հարցեր։ Կողմերը վերահաստատել են իրենց պատրաստակամությունը, ամրապնդելու ձևավորված սերտ համագործակցությունը։ Արտակարգ իրավիճակներում հանրային հաղորդակցությունն ու լրատվությունն ունեն առանձնահատկություններ, որոնք ձևակերպվել են հաշվի առնելով երկարամյա համաշխարհային փորձը։ Ներքին գործերի նախարարությունը զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների ու պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների հանրային կապերի պատասխանատուների համար կազմակերպել էր ճգնաժամային հաղորդակցություն եւ ճգնաժամային լրատվություն թեմայով վերապատրաստման երկօրյա դասընթաց։ Մայիսի 14-ից 15-ը ներքին գործերի նախարարության, հանրային հաղորդակցության եւ իրազեկման վարչության ու փրկարար ծառայության նախաձեռնությամբ Երևանում անցկացվել է ճգնաժամային հաղորդակցություն եւ ճգնաժամային լրատվություն թեմայով վերապատրաստման դասընթաց։ Մասնակցում էին պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների հանրային կապերի պատասխանատուներ, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ, ճգնաժամային հաղորդակցման մասնագետներ եւ տեղեկատվության անվտանգության փորձագետներ։ Փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյան իր խոսքում նշել է, որ պատրաստման ընթացքում ձեռք բերված թե տեսական թե գործնական գիտելիքները կնպաստեն ճգնաժամային հաղորդակցության զարգացմանը, աղետներին դիմակայուն հասարակության պատրաստմանը։ Ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար, ներքին գործերի նախարարության հանրային հաղորդակցության եւ իրազեկման վարչության պետ Նարեկ Սարգսյանը ներկայացրել է վերապատրաստման նպատակը, առանձնահատկություններն ու ակնկալվող արդյունքները։ Իր ելույթում նա անդրադարձել է վարչության հիմնական գործունեությանը, ընդգծելով ճգնաժամային հաղորդակցության բնագավառում նախարարության, զանգվածային լրատվության միջոցների եւ պետական ու տեղական ինքնակառավարման մարմինների փոխկապակցվածության եւ համագործակցության կարեւորությունը։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի տեղեկատվության ապահովման եւ վիճակագրության բաժնի պետ Լիաննա Աբրահամյանը ներկայացրել է ճգնաժամային կառավարման եւ հաղորդակցության գործողությունների ստանդարտ ընթացակարգով կատարվող աշխատանքները։ Ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում կրթական գործընթացի կազմակերպման, վերապատրաստումների եւ միջազգային համագործակցության ուղղությունների վերաբերյալ տեղեկատվությամբ է կիսվել ակադեմիայի մասնագիտական կողմնորոշման եւ կարիերայի ուղղորդման պատասխանատու դասախոս Ռուզանա Ղարիբյանը։ Ակադեմիայի կադրերի պատրաստման եւ վերապատրաստման ֆակուլտետի դասախոս Արամ Զաքարյանն իր ելույթում խոսել է ճգնաժամային հաղորդակցության բնագավառում ճապոնական հաջողված փորձի մասին։ Իսկ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի աշխատակից Աննա Հակոբյանը ներկայացրել է աղետների լուսաբանման ուղեցույցը, մասնավորապես լրագրողների վարքականունները եւ անվտանգությունը։ Հոգեբանական աջակցության բաժնում վերապատրաստվողները ծանոթացել են աղետների ազդեցության, անձի վրա ազդող գործոնների եւ արտակարգ իրավիճակներում աշխատելու պայմաններին։ Երևանի պետական համալսարանի դոցենտ Մեդիա Մաքսի գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյան
Հայաստանն անդրադարձել է տեղեկատվության ճգնաժամային կառավարման, տեխնոլոգիաների, սոցիալական ցանցերի միտումների եւ ալգորիթմների վերաբերյալ մանրամասներին։ Տեղեկատվական անվտանգության ու փաստերի ստուգմանը արդի մարտահրավերներին ու մեդիա գործիքներին է իր խոսքում անդրադարձել տեղեկատվության անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Դասընթացի մասնակիցներին հնարավորություն է տրվել նաեւ այցելել ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն եւ տեղում ծանոթանալ օպերատիվ հերթափոխի աշխատանքի կազմակերպման, մասնավորապես զանգերի սպասարկման, տեղեկատվության գրանցման, ընդունման ու փոխանցման գործընթացին։ Երկորյա դասընթացի նպատակն էր ճգնաժամային հաղորդակցության բոլոր մասնակիցների միջև ամրապնդել արդյունավետ համագործակցությունը, արտակարգ իրավիճակներում ժամանակին եւ ճշգրիտ լրատվության ապահովման, տեղեկատվական հոսքերի արդյունավետ կառավարման բնագավառում ձևավորել հմտություններ եւ զարգացնել կարողություններ։ Ճգնաժամային կառավարման եւ հաղորդակցության ապահովման շուրջ ծավալվել է ակտիվ քննարկում։ Ամփոփվել են արդյունքները, պայմանավորվածություն է ձեռք բերվել նման միջոցառումները դարձնել շարունակական։ Վերապատրաստման ավարտին բոլոր մասնակիցներին տրվել են հավաստագրեր։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառության վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ։ Այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30%-ի նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի նվազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ի եւ դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաեւ բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում եւս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Թարգումը շարունակենք քրեական քրոնիկոնով։ Մայիսի 9-ին կրակոցներ էին հնչել աշտարակաղաքի Գետափնյա փողոցում։ Այս մասին օպերատիվ տեղեկությունը ստացել ազգային անվտանգության մարզային ծառայության աշխատակիցները։ Հետագա համագործակցված միջոցառումների արդյունքում իրավապահները պարզեցին, որ տղամարդը մեքենաներին կրակել է գույքային վնաս պատճառելու դիտավորությամբ։ Հանցագործության գործիք որսորդական հրացանը ներկայացվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Մյուս մանրամասները տեսանյութում։ Ազգային անվտանգության ծառայության Արագածոտնի մարզային վարչությունում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ աշտարակ քաղաքի Գետափնյա փողոցում մայիսի 9-ին հնչել են կրակոցներ։ Հետագա միջոցառումները ձեռնարկվեցին ոստիկանության աշտարակի բաժնի եւ Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ։ Իրացնելով օպերատիվ տեղեկությունները, իրավապահները պարզեցին, որ մայիսի 9-ին ժամը 20:30-ին աշտարակ քաղաքի բնակիչ 50-ամյա տղամարդը գույքային վնաս պատճառելու դիտավորությամբ հրազենով երկու կրակոց է արձակել Գետափնյա փողոցի տներից մեկի մոտ կայանված ՎԱԶ 2107 եւ Mercedes Magnishi մեքենաների ապակիներին եւ դիմել փախուստի։ Օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումների եւ բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 10-ին ժամը 21-ին 50-ամյա տղամարդը ներկայացավ ոստիկանության աշտարակի բաժին եւ հայտնեց, որ ինքն է կրակել 57-ամյա հորն ու 24-ամյա որդուն պատկանող մեքենաների վրա։ Ըստ նախնական տեղեկությունների, մինչեւ այս միջադեպը վեճ էր տեղի ունեցել 50-ամյա տղամարդու որդու եւ 24-ամյա երիտասարդի միջեւ։ Հրացանի վերաբերյալ տղամարդը հայտնեց, թե այն գտել է աշտարակի ձորում։ 50-ամյա աշտարակցին եւ կազմվածածածխտերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ մայիսի 11-ին տղամարդը ներկայացրել է հանցագործության գործիք որսորդական երկփողանի հրացանը։ Կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Խուլիգանություն, ծեծկրտուք եւ կրակոցներ են եղել նաեւ Մասիս քաղաքի Հերացու փողոցում։ Միջադեպի 8 մասնակիցներից 3-ը ձերբակալվել են։ Գազային ատրճանակը ներկայացվել է իրավապահներին։ Դեպքի եւ Մասիսի ոստիկանների բացահայտման մանրամասները տեսանյութում։
Ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ մայիսի 11-ին ժամը 19:10-ին Մասիս քաղաքի Երացու փողոցում հանդիպակաց երթևեկել են ՎԱԶ 2112 Chevrolet Volt եւ Opel Magnish-ի մեքենաներ, ինչից հետո ՎԱԶ 2112-ից եւ Opel-ից իջել են մի խումբ անձինք եւ հասարակության նկատմամբ բացահայտ անարգալից վերաբերմունք ցուցաբերելով եւ հայհոյանքներ հնչեցնելով փայտերով եւ մահակներով սկսել են հարվածել Chevrolet Volt մեքենայում գտնվողներին, իսկ այդ ընթացքում գազային ատրճանակից կրակոց ներեն արձակվել։ Մասիսի քնչական բաժնում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են խուլիգանության մասնակիցների ինքնությունը, 8 երիտասարդն էլ Կաթնախբյուր գյուղի բնակիչ են։ Պարզվել է, որ նրանք անձնական հարցի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ փայտերով եւ մահակներով հարվածներ են հասցրել Chevrolet Volt-ի վարորդին, նայել գազային ատրճանակից կրակոցներ է արձակել։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է 3 պարկուճ։ Մայիսի 12-ին ՎԱԶ 2112-ի վարորդը Կաթնախբյուր գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժնի ձերբակալվածների պահպանվայր։ Մայիսի 13-ին հայտնաբերվել են նաեւ միջադեպի 2 մասնակից, նրանք ձերբակալվել եւ ներկայացվել են Մասիսի քնչական բաժին։ 3 երիտասարդին էլ մեղադրանք է առաջադրվել։ Նրանց նկատմամբ դատարանի որոշմամբ կիրառվել է տնային կալանք խափանման միջոցը։ Նախաքնությունը շարունակվում է։ Chevrolet-ի վարորդը ներկայացրել է գազային ատրճանակը, ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29,000 դրամ տուգանք եւ կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին եւ դրանից հետո կատարված իրավախախտ ների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ Շարունակենք Զենքի ապօրինի պահվող հրազենի թեման։ Լոռու մարզի պարեկներին կասկածելի թվաց տղամարդու վարկը։ Կասկածները հիմնավորվեցին ոստիկանության բազումի բաժնում։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց ոչ միայն ատրճանակ ու փամփուշտ, այլև դանակներ ու թմրամիջոց։ Լոռու մարզի պարեկները մայիսի 11-ին ժամը 21-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Երևանյան խճողում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի քաղաքացու, որը պարեկներին տեսնելով փորձել է փախուստի դիմել։ Պարեկները մոտենալով նրա գոտկատեղին զենքի նմանվող առարկային նկատել։ Քաղաքացին ապօրինի կերպով հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության բազումի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը։ Անձնական խուզարկությամբ Վանաձորցի 56-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տեսակի ատրճանակ, լիցքավորված 9 մմ տրամաչափի փամփուշտով, իսկ պայուսակում եղել է նույն տրամաչափի 6 փամփուշտ։ Նրա պայուսակում հայտնաբերվել են գաղտնի փականով 2 դանակ, պարսատիկ կաթուցիչ, պոլիէթիլենային տոպրակում տարբեր չափերի մետաղական գնդակներ եւ հեղյուսներ, էլեկտրապատիչ սարք։ Բացի այդ, տղամարդու գուլպայի միջից հայտնաբերվել է 0.95 գրամ դեղնականաչավուն զանգված, ինչի վերաբերյալ նա հայտնել է, որ այն թմրամիջոց է անձնական օգտագործման համար պատրաստել է հայրաճ կանեփի թփերից։ Ցի տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Նա ձերբակալվել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության վարշապետի բաժնում հերթական հաղորդումը ստացվեց հիվանդանոցից, որն այս անգամ մարմնական վնասվածքով բուժօգնության տեղափոխված անձի մասին չէր։ Պարզվեց, որ թմրանյութ ու տեխնիկա կալանավայր ուղարկելու փորձը ձախողվել էր, իսկ թե ինչու եւ ինչպես, պարզեցին վարշապետի ոստիկանները։ Ապրիլի 29-ին ժամը 2:50-ին Վաղարշապատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել ոստիկանության Վաղարշապատի բաժնում։ Վիրաբույժը հայտնում էր, որ 2 ժամ առաջ արմավիր քրեակատարողական հիմնարկից տեղափոխված կալանավորին բուժօգնություն ցույց տալուց հետո հիվանդանոցի ճառագայթաբանական սենյակում հայտնաբերվել են բժշկական կպչուն ժապավենով իրարամրացված բջային հեռախոսներ։ Վաղարշապատի ոստիկանները մեկնեցին հիվանդանոց, նրանք հայտնաբերեցին բջային 3 հեռախոս, լիցքավորման 2 լար, դյուրակի շարժական ինտերնետ կապ և մեկ ականջակալ, իսկ բժշկական կենտրոնի վերելակի աթոռիտակ հայտնաբերվեց ծխախոտի տուփ, մեջը բժշկական ձեռնոցի առանձնացված մասերից պատրաստված 3 փաթեթ, լցված մարիխուանա տեսակի թմրանյութի նմանվող զանգվածով, ընդհանուր 28.31 գրամ քաշով։ Վաղարշապատի քրեական հետախույզներն անցան գործի, արագ ստացան օպերատիվ տվյալներ, որոնք իրացնելիս հաղորդում ստանալուց մոտ 2 ժամ անց թմրանյութ պայլու և օգտագործելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով Վաղարշապատ քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցի տներից մեկում ձերբակալվեց և ոստիկանության
վաղարշապատի բաժին տեղափոխվեց Երևանի բնակիչ 41-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թղթե փաթեթ մարիխուանայի նմանվող զանգվածով, նաև մեկ փաթեթ, որի մեջ կար մեթամֆետամինի նմանվող սպիտակ փոշենման զանգված։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի շնորհիվ պարզվեց, որ Երևանցին քրեակատարողական հիմնարկի Միկալանավորի մատնանշած վայրից Երևան քաղաքի Արշակունյաց փողոցում գտնվող մի բակից ապրիլի 28-ին վերցրել է հեռախոսն ու տեխնիկան, նաև թմրամիջոցները, և նախնական համաձայնության գալով դրանք թաքցրել է հիվանդանոցում։ Սակայն բուժօգնության տեղափոխված Սկալանավորը իր կամքից անկախ հանգամանքներում չի կարողացել դրանք վերցնել։ 41-ամյա Երևանցին Վաղարշապատի քնչական բաժնում ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում Ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա դուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ roadpolice.am համակարգ, օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումների ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ և անցնում SMS@roadpolice.am հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց և roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված դուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ դուգանք, ապա ծանուցումն էլեկտրոն Օնլայն եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում և դուգանքի չափը կկազմի 4000 դրամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լքված նորածինը հայտնվեց քաղաքացիների, ոստիկանների ու բժիշկների հոգատար ձեռքերում։ Մնում է հուսալ, որ այսուհետ նույնպես աղջնակը կապրի բարի և հոգատար մարդկանց կողքին։ Առողջ ու երջանիկ։ Մայիսի 8-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացված հաղորդումը սովորական և հաճախ հանդիպողների շեր։ Զանգահարածկինը հայտնում էր, որ մայրաքաղաքի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի Սուրբ Աստվածածին եկեղեցու այգեպանը հայտնել է, որ եկեղեցու այգում նորածին երեխա են թողել։ Գինը իրավապահներին շտապել էր տեղեկացնել, որ երեխային տարել է իր տուն։ Հաղորդումն անմիջապես փոխանցվեց ոստիկանության Մալացիայի բաժին։ Մենք անմիջապես երեխային տեղափոխել ենք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Երեխայի հետ նշվում, որ առկա են նորածների համար նախատեսված զամբյուղը և տոպրակով առաջին անհրաժեշտության իրեր։ Մենք անմիջապես նաև զննեցինք իրերը, մտածելով, որ գուցե մայրիկը անձը հաստատող, անձը նույնականացնող որևիցե տեղեկություններ պարունակող փաստաթուղթ թողած կլիներ, բայց ցավոք ոչինչ չգտանք։ Իրավապահները ձեռնարկեցին անհրաժեշտ անհետաձգելի գործողություններ։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից, որտեղ տեղափոխվել էր նորածինը, դրական տեղեկություն ստացվեց, երեխայի կյանքին վտանգ չէր սպառնում։ Երեխան մեզ մոտ գտնվել է ինտենսիվ հսկողության տակ, կատարվել են բազմաթիվ հետազոտություններ, կարելի ասել երեխան պրակտիկ առողջ երեխա է։ Իրավապահների աշխատանքի արդյունքը չուշացավ։ Ոստիկանության Մալացիայի բաժնի ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նորածին ընկեցիկ Պալիկի մայրիկը Շիրակի մարզի բնակչի է, 24-ամյա երիտասարդ աղջիկ, ում հայտնաբերեցինք և ներկայացրեցինք ոստիկանության Մալացիայի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեցին կատարվածի որոշ մանրամասներ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ երեխան ծնվել է 2024 թվականի մայիսի 6-ին և ամսի 8-ին երկու կանանց կողմից տեղափոխվել Երևան։ Նորածինը մայիսի 15-ին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից դուրս է գրվել և տեղափոխվել մանկատուն։ Դեպքի հանգամանքները պարզվում են։
Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ կիրակից, տեսություն։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում և ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում և Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011 52 52 52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։